հարցակնությունը իմ ներկայությամբ։ Հեսա քնի չի գա։ Որ քո ներկայությամբ ահագին հանգիստ է։ Վերջացրու, ես քո համար ցիրկ չի։ Ինչ որ բան ա եղել ես մի ժամվա ընթացքում, փոխվեցիր։ Նայ, ուզում բացատրեմ, որ հասկանաս։ Ես քո օգնության կարիքը չունեմ։ Ոչ էլ խնդրել եմ, որ ինձ պաշտպանես։ Հենց որ տոնդ փոխի, ու մյուս անգամ իմ հետ այդ տոնով չխոսաս։ Ես քո գործն ա, դու քո գործը անում ես, բայց ես դրա կարիքը չունեմ, հարգարժան փաստաբան, օքեյ։ Հեսա կունենաս։ Քնի չէ գա։ Ու դու իրան կասես, որ այդ կեղծ ոսկի քեզ լյովն ա տվել։ Լսեցի, թե նորից կրկնեմ։ Այդ ոսկին քեզ լյովն ա տվել, ու դուք իրար այդ գործ եք անում, ու ես առաջի անգամը չի, չէ՞։ Այդ վզից ես ուզում փաթաթես։ Հարգելիս, ես ոչ մեկի այդ գործ չեմ անում։ Դու նման չես է մի ամիտ աղջիկը, որ առանց իմանալու կեղծ ոսկի տանի գրավատում։ Մի հատ արի հասկանանք, դու էստեղ ինձ պաշտպանում ես, թե գլխիս ես սարքում։ Մենք հիմա լյովից ենք խոսում։ Ես ոչ մեկից չեմ խոսում։ Ես ոչ մեկի անունը ոչ տվել եմ, ոչ էլ պատրաստվում եմ տալ։ Տալու ես, ու հենց հիմա ես տալու, սենց թենես լյովին բերելու են ստեղ։ Լավ կանես դու անունը տաս, ու քո վիճակն էլ թեթևացնես։ Թե չէ ես քեզ խոսք եմ տալիս, ես ընթացքում ինչքան կեղծ ոսկու գործ կա փաթաթելու եմ քո վզին։ Նենց որ քնի չէ գա, ու կասես, որ լյովն ա քեզ տվել։ Ոշ, Անյանն ուր է։ Ես ես գործով օգնում եմ։ Մեր Ելենան բաունի ասելու, գործի համար շատ կարևոր։ Ելենա։ Ելենան բան ունի ասելու։ Ու ուզում ասի այն մարդու անունը, ով որ տվել է իրան այդ կեղծ ոսկին, ու ոնց է ստացվել, որ ինքը հայտնվել է դրանով գրավատանը։ Լսում եմ։ Հա ինչի չի ասում։ Ասելու բան, թե չէ։ Ասեմ, բայց ինչ ասեմ, որ ասելու բան չկա։ Ինձ թվում է, փաստաբանս ավելի շատ բան կունենա ասելու, որովհետև երևի չի հասկացել ինչի համար աստեղ, հմ։ Ես որ նարվայն է, երևի գեր հոգնածությունից է։ Աշոտ, Վանյանը չկա։ Դու ասում ես, որ շտապ ա, կանչում ես, հիմա ինչ անեմ ես, ինչ գիտես, ինչ ես իմացել, դու ասա։ Գեր ասում։ Գեր։ Գեր, սոֆա։ Գեր, հա։ Լսի, եթե հենց հիմա չուտես, այս հենց դատարկելու եմ։ Հատ դատարկելու եմ։ Հասկացար ինձ։ Դում դեմ ես դուրս եկել, Ազիզ ջան։ Ինչ ես անում դու, ինչ ես ուզում ապացուցես, դու չես հասկանում, ինչ ա կատարվում։
Ես էլ չգիտեմ ինչ անեմ, ես էլ չեմ կարող ուտել։ Չի ուտում։ Տես, չգիտեմ, տես դու կարող ես կերակրել։ Բան է եղել։ Դու ինձ ասել էիր, որ պապան իրանը գնացել գործուղման։ Մահացել է վթարից ու դիակը հնարավոր չի եղել բերել Հայաստան։ Ինչ ես հիմա հիշել այդ մասին։ Ինչի ես չգիտեմ, որ ուրիշ աղջիկ կա։ Ինչի ես չգիտեմ, որ քույր ունեմ, որ այդ քույրը ուրիշ մայր ունի ու պատմությունը մի քիչ ուրիշ է, մամա։ Ինչի ես դու ինձ այսքան ժամանակ խաբել։ Դու ոչ մի քույր չունես, դու ունես մենակ ինձ։ Ես ունեցել եմ մեկ երեխա, մեկ։ Հետևաբար դու չունես ոչ մի քույր։ Այլ հարցեր կան։ Հարցեր շատ կան, մամա։ Բայց դու դրանց երբեք չես պատասխանի։ Ասա։ Պապուտ մատանին մոտս է։ Արի տար։ Ոնց մոտը դա։ Հենց տենց մոտս է։ Իմ հավատը չի գալիս, որ կարան հետ քեզ այդ տված լինեն։ Նկար եմ ուղարկեն, որ հավատաս։ Չէ, պետք չի։ Լավ էլ քո նմաններին գտել ես։ Ես էլ գիտեի հատուկ էկզեմպլյար ես։ Լավ։ Գալիս ես։ Տեղը տասա։ Նախ էլ ինձ ասա, երանին մոտ չես գնացել, չէ՞։ Ամեն ինչ նորմալ է, չէ՞։ Ասում եմ, տեղը տասա։ Ոյ, ոյ, ծավ տանը մեկոր, ոնց ես։ Լավ, լավ, մամ, լավ։ Արի, արի։ Հայք ջան, եկ Արպա ջան։ Արի, արի, արի նստի։ Նազիկ ջան, մի բան պատրաստի, թող երեք են ուտի։ Հայս ապապ, հլասա, ոնց ես, ես ինչ պատմություն էր, ինչի ես քան ձգձգվեց։ Մանիմաս ձգձգում եմ, անընդհատ բողոքում, չնայած որ այդ լակոտին բան չի եղել։ Ես հիմա ուրիշ բան եմ մտածում, ես Դավուտի մասին եմ մտածում, որ չգիտեմ քրոջը ինչ եմ ասելու։ Ու ընդհանրապես ինչ են ինձ բաստողում, իրան չէ, իրանց ով է ասել, որ Դավուտն ա խփել գլխին։ Ձայնագրություն կա։ Մամա, տղեն պաշտպանվել է։ Չգիտեմ ինչ հալնելու, բայց Արամը խոսկատվե, որ ինչ-որ մի բան կանի։ Ես ամեն ինչ կանեմ, հա մամ, Արամը թող չխառնվի։ Այ տղա, Արամը եղբայրդ է, օտար մարդ չի։ Պապի, ես ընդհանրապես ուզում եմ, որ Արամը սենց բաների մեջ չխառնվի, այդքան բան։ Հիմա մնաց որ երկու եղբայր իրարից նեղանակ, Նազիկ ջան, մի բան պատրաստի, թող տղեն ուտի։ Ես չեմ ուտում։ Այդ տղա հացի չեն հրաժարում, ես գործ ունեմ, ես ակը գամ։ Ճիշտ ա՞ ուր լեն այն բռնել են։ Արտյոմ, Արտյոմ,
գնացով, այն։ Ինչ արա, սպասի։ Ռոպե, պապարինաս մանգարիս։ Հա, ուրա։ Չող այն անում ես, որ ինձ ասել այդ աղջկա մասին։ Հերիքա գրկնես այդ հիմարությունը, հերիքա։ Լավ, բայց ինչ ես գոռում։ Որովհետև եթե անգամ ինչ-որ նմանատիպ բան է եղել, եթե հերդ ինչ-որտեղ ինչ-որ սխալ բան է արել ու դրա հետևանքներն էլ եղել են, մենք մոռանում ենք, մենք չենք խոսում այդ մասին, հասկացա՞ր։ Լավ, իսկ դու տեղյակ ես, որ հոպարը ուզում է գտնի այդ աղջկան։ Այդ տղը մոտ էի գնացել, որ հիվանդանոցում պարկած է։ Երկար խոսել եմ հետը, բացատրել եմ իրավիճակը։ Ճիշտ է, պատասխան չտվեց, բայց մտածում եմ, որ հետ կվերցնի բողոքը։ Այսօր երեկոյան կամ առավոտյան կարծում եմ Դավուդը տանը կլինի։ Արդեն հասկացել եմ, որ դպրոցում շնորհակալություն բառը չեն սովորացրել։ Բայց որ բրու բորա չես անում, ուրեմն շնորհակալ ես։ Շատ զբաղված է և չի կարող խոսել։ Այո, բայց խոսքը Վարդի մասին է, իր աղջկա։ Լսեք, պարոն Ռշտունին թույլ չի տվել անգամ, որ Աշոտի դիակը բերեն և թաղեն ընտանեկան գերեզմանում, իսկ այդ երեխայի մասին ընդհանրապես չի ուզում լսել։ Նախ ինձ Ելենի մասին ասա։ Նախ կտաս, հետո ես կմոռանամ քո Ելենին, ու քեզ էլ կմոռանամ, նենց որ դու մատանին մի երկարացրու։ Տենց չի լինում։ Հավատա, որ քո համար շատ ավելի լավ կլինի, որ ես մոռանամ քո Ելենին, դու մատանին, լյով։ Աշանի իրան դեիտ, աղբերական հանի, այդ իրա տեղը չի, ինքը չի կարա այդ տարածքում լինի, հանի, ինձ կմորանաս, էլ կյանքում չես տենա, մենակ Ելենին, հենց էսօր հանին դեղից։ Մատանին! Արա ինչ մատանի, չկա այդ մատանին, չկա! Չկա, չկա, արա։ Հենց տենց, լսի, ես քեզ ուրիշ բանի համար եմ ստեկաչ, Ելենին, խնդրում եմ, աղաչում եմ հանին դեղից, կմորանաս ինձ, չես տենա, էլ կյանքում չես տենա ինձ, մենակ Ելենին հանի, լսի քեզ ինչ եմ ասում, եթե չէ, գլուխը հենց տեկը ջարդեմ, ներվերս էլ չի հերիքում, Ելենին հանի, արա կսպանեմ քեզ, ինձ նայ, խոսա մի բան, խիլուր չես ընդունում ինձ, արա, խիլուր չես ընդունում, խոս արա, գիժ արա, արա կայնի, կանգնի ասում եմ քեզ, կայնի, ես սպասում, չի՞ց ես ամաչում, լյովիկ, խպիդ է։ Արա, ես մատաս մատի չեմ տանում, ասկացար դու ինձ, լշնորակալություն հայտնի, որ վատություն չեմ անում ինձ։
Մորդան չթողես էլ իմ ընտանի խնդրում եմ։ Հառաջ անց։ Չեմ գնում ինձ մեջ մետա։ Մամաս ամար խնդրում եմ, Մորդան դե թողելի խնդրում եմ, Ինչ ենք անելու, լեն ինչ ենք անելու, չենք անելու. Արամա. Ինձ մոտիկ չգաս։ Չփորձես երեխուն մատով կպնես։ Հեռուգին։ Իզգայի։ Ես քեզ ինչքան որ սիրել եմ, ինչքան որ թանկու ամենամաքրուրն ես եղել իմ համար, հիմա այդքան զզվում եմ քեզանից, ես կյանքում քեզ չեմ ներելու, ես կյանքում քո անունը չեմ տալու, ու եթե հանկարծ ապան իր ոտով հիվանդանոցից տուն չեկավ, ես քեզ ու այդ լակոտին կսպանեմ իրար հետ, ես կմորթեմ քեզ, ես քեզ օրը արև չեմ տալու, դու ընտանիք չունես էլ, ես էլ քուր չունեմ, չի կարա արա մի քուրը մի օր գա տուն ու ասի, որ հղի եմ, չի կարա ու չի լինելու տենց բան, մտքովը չանցնի, որ դու երեխա ես ունենում, այդ երեխեն մեզ խայտարել չի ունենում, այդ երեխեն չի ծնվելու, բան չի լինելու։ Չի լինելու։ Չէ, չի լինելու։ Չի լինելու։ Արա։ Լավ ես, չնայած զանգիցը դու ես պահին տեսքիցդ հասկանում եմ, որ լավ չես։ Կարո, ինձ պետք է օգնես, ես իմ մոտ եղած համարներով փորձում եմ անընդհատ զանգել, բայց շատ տարիներ է անցել, ոչ մի կերպ չեմ կարողանում գտնեմ։ Ում ես ուզում գտնել։ Արսենին, այդ Պարսկաստանի, աղբորս ընկերներ, հիշում ես։ Հա, հիշում եմ։ Ինքը Աշոտի հետ կապ ուներ, մեկ-մեկ լուր էր բերում Աշոտից, մորս նամակներ էր բերում, բայց հետո կորավ ու կորավ, հենց իրան պետք է գտնեմ ես, գործս իրա հետա։ Արծրունի ես պահին կապ չունեմ, բայց
Վերջին անգամ մի 4 ամիս առաջ եմ տեսել։ Հայաստանում է։ Հայաստանում է։ Հա։ Ընտանիքով հետ են եկել։ Ինչ է պետք։ Ինձ հենց ինքն է պետք։ Ու շատ շուտ։ Ինչքան շուտ ենք ան լավ կարող։ Հոբան չի եղել արցրում։ Եղել է։ Եղել է, բայց հիմա դրա վրա ժամանակ չկորցնենք։ Ավել լավա դու, եթե նրավորակ, եթե կապի մեջ ես, զանգես խոսես հետը, շատ շուտ ինձ պետք է, թեկուզ հենց եսօր։ Ես հիմա համար չունեմ, բայց ինձ որ գոնեմ մի օր ժամանակ տաս, ես կգտնեմ։ Շատ կարևոր է ինձ համար, շատ։ Դու իմացի, որ մեծ լավություն արած կլինես ինձ։ Ու ես կազատվեմ պարտքից, շատ դժվար բան է, պարտքը վզիտ ապրել, խիղճըդ սպանում է, ես կանեմ են ինչ-որ վաղոց արած պետք ալինեի, գիտես, շատ ժամանակ մենք մտածում ենք, որ եթե անհաջողություն է, ուրեմն չոր օրն է վատ, չգիտեմ, սև գիծա, բայց հետո հասկանում ես, որ դա այդպես չի, ուղղակի խիղճդ քեզ հասկացնում է, որ պարտքերը տալու ժամանակն է, բայց դու տենց էլ չես հասկանում։ Ես ուղղակի քեզ կընտրում եմ, ինչքան շուտ գտնես Արսենին, այնքան լավ, ուղղակի խնդրում եմ։ Ես ամեն ինչ կանեմ։ Արամ, բողոքը հետ են վերցրել, դեռ չգիտեմ երբ կթողնեն, բայց արդեն բողոքը հետ են վերցրել։ Դե ուրեմն շուտով տուն կգա։ Շնորհակալություն, ես իրոք շատ շնորհակալ եմ։ Ես քո համար ոչ մի բան չեմ արա, որ շնորհակալ լինես։ Ռոզի ջան, հատիկին ազ
Բարի երեկո։ Ես քեզ հասկանում եմ իհարկե, որ վերջերս քո մոտ շատ հիշողություններ են արտնացել ու ինչ որ խղճիթ հետ լուրջ պայքարների մեջ ես, բայց խնդրում եմ իմ երեխուն այդ ամեն ինչի մեջ չխառնել։ Քո երեխեն բավականին մեծ է ու իրավունք ունի իմանալու։ Թույլ տուր ես որոշեմ։ Ինձ համար տահաճ է նմանատիպ յուրաքանչյուր խոսակցություն։ Իմ համար տահաճ է, որ ես պետք է շողերին ասեմ, որ իր հայրը ինչ որտեղ, ինչ որ մեկից երեխա է ունեցել ու մենք մնացել ենք մենակ։ Ինձ համար վերջապես տահաճ է իմ երեխու համար քանդել են պատկերացումները, որ ինքն ունի ես ընտանիքի մասին ու իր հոր մասին, իմ շնորհիվ։ Բրավո։ Հերոս ես։ Այո, ես հերոս եմ։ Ես հերոս եմ, որ իմ երիտասարդության ամբողջ տարիներ անցկացրել եմ այս տանը, հանուն քեզ, հանուն ձեզ, հանուն պապայի։ Ուրեմն ինձ լսի, սաթենիկ։ Ուրեմն դու ինձ լսի, ուշադին, ինչ եմ քեզ ասում։ Ես քեզ ասում եմ, որ առնվազն ինձ համար անհարգալից վերաբերմունք է, որ այդ նկարները իմ տան մեջ են։ Ինձ լսի, ուշադիր, որովհետև մի անգամ եմ ասելու, էլ չեմ կրկնելու։ Տանդ փոխիր։ Լսի, դու ում մոտ ուզում ես, ոնց ուզում ես, կարող ես դերդ խաղալ, կարող ես գլուխդ բարձր պահած, ճակատդ պարզ քայլել, բայց իմ մոտ մի արա, ես զզվում եմ դրանից, այդ ինձ մոտ սրտխառնոց առաջացնում, հասկացա՞ր։ Ուրեմ ասում եմ, որ իմանաս ու հանկարծ չմտածես, որ ես այդ գաղտնի եմ անում, որ ծածուկ եմ անում։ Եթե գոնե 1% շանս կա, որ իմ աղբոր Աշոտի երեխեն ողջ է մնացել, ես այդ երեխուն գտնելու եմ ու բերելու եմ այս տուն։ Մենք հիմա տանը մենակ ենք ու կարիք չկա իրար խաբելու։ Դու էլ ես էլ շատ լավ գիտենք, որ այդ երեխեն ավելի շատ իրավունք ունի այս տանը ապրելու, քան դու։ Ա եղել։ Աշոտ։ Էդ ինչ է եղել։ Ընկել եմ։ Էդ ընկնելու բան չի, հարցնում եմ, ինչ է եղել։ Ասում եմ, ընկել եմ, բան չի եղել։ Ինչ ես անում։ Գնում եմ։ Ուր ես գնում։ Ինչ որ տեղ, հեռուս տեղից։ Դու գիտես, որ ես տեղ չեմ կարել մնամ։ Անկախ ամեն ինչից ինչ էլ ասես, ես մեկը գնալու եմ, դու լավ գիտես։ Գնացել եմ, հա, ավել բան եմ ասել, բայց ես քո ծնողն եմ, ասել եմ, որովհետև անհանգստանում եմ քեզ համար, այդքան բանը հնարավոր է, որ դու հասկանաս։ Չէ, հնարավոր չի, որ ես հասկանամ, գիտես ինչի համար, որովհետև դու ասել ես այն, ինչ որ դու մտածում ես, իսկ ես այս տան մեջ չեմ կարող ապրեմ այն մտքով, որ դու իմ մասին տենց կարծիք ունես, դու ինձ հասկանում ես, պապ։ Կամ կարող են գեները խանգարեն քո տղա կոչվելու իրավունքին, տենց չի լինում, պապ ջան։ Ինչ անեմ, ինչ անեմ, չոքեմ ներողություն խնդրեմ, հա, ես քո հերն եմ, ես քո ընկերը չեմ, որ նեղանաս ու թողնես գնաս, ես ինչ պահված կա, հիմա վերջացրու ես ամեն ինչը, ես քո պահվածքը տղա ջան, անշնորհակալ մարդու պահված կա։ Անշնորհակալ եմ, անշնորհակալ եմ, որ ստեղ ապրելով օգնել եմ մորս, անշնորհակալ եմ նրա համար, որ ուզում եմ գնամ, որ դու իմ համար չհամաչես, կասես ոնց ապրեմ, որ արժանանամ քո հարգանքին, պապ ջան։
Դու գոնե մի բան մտածել ես, որ այս տանը ես ապրելով 20 տարի հարազատ չեմ զգացել։ Որ սենյակից դուրս չեմ եկել, որովհետև պապին վատ տրամադրություն ա ունեցել, ու որ իստենը առաջինը պետք է ին վրա իր բարկությունը թափի։ Դու դրա մասին մտածել ես, հա՞։ Չես մտածել, վստահ եմ։ Գիտես ինչն ա պահել, որ ես այս տանը մնամ։ Ես հավատացել եմ, որ դու իմ հարազատ հերն ես ու ես քո տղեն եմ։ Բայց հիմա ինչ ա պարզվում, որ տենց չի, որ դու ինձ վերցրել պահել ես կատվի պես, որ վերցրել ես պահել ես քո խղճի համար, որ աղբորը դիմաց պարտքը թակես։ Ինչ, սխալ բան եմ ասում։ Ես քեզ ասեցի այն ինչ, որ դու ինձ առավոտն էիր ասում, ու եթե նենց բան ա, որ դու դրա համար ինձ խփում ես, ուրեմն իրոք ես պտի ստեղից գնամ, իմ տեղը փողոցում ա։ Հաշվենք երկարատև 5 աստխանի տան մեջ եմ ապրե, հիմա վերջ։ Պապ, չեմ խանգարում։ Չէ, հիմա ինչ եղի, ասա տեսնեմ։ Պապ, ես քեզ հասկանում եմ, ես էլ շատ ջղայնացա, որ այդ տեսագրությունը տեսա։ Եվ ինչ դրանից ինչ է տվանք։ Եվ ամեն դեպքում կարծում եմ, որ ճիշտ չի, որ Աշոտ ուզում է գնալ տնից։ Դու գիտես, ժամանակին ես էլ քեզ պես դեմ էի արծրունի որոշմանը, որ որոշեց դրսից երեխա բերի, բայց 20 տարի անց լավ թե վատ այդ երեխան էս տան երեխայա, ու հիմա ճիշտ չի, որ ինքը ուզում ա գնալ, որովհետև ինքն եղացել ա, արծրունն էլ բան չի անում։ Ես կարծում եմ դու իմ հետ կհամաձայնվես, 20 տարի անց ինքը քո թոռն ա։ Դե իհարկե երևի պետք չի, որ ես խառնվեմ։ Ես ձեզ բոլորից 100 անգամ ասել եմ, մենք ընտանիք ենք և բոլորդ իրավունք ունեք ամեն ինչից տեղյակ լինելու և ձեր կարծիքն ունենալու։ Մի իհարկե Աշոտը ճիշտ չի անում, որ որոշել ա իր ընտանիքը տողի գնա, այդ առաջնահերթ ամենավատազդեցությունը կտողի հարցերում ի վրա, իսկ դա ինձ բոլորովին դուր չի գալիս, որովհետև իրա գնալով հարցերունի վիճակը շատ կվատանա, դա էլ կանրադառնային վրա, հետո ձեր բոլորի վրա, իսկ դուք իմ ընտանիքն եք։ Մամ, գիտես ինչ իմ համար մութ մնաց։ Ինձ թվում էր առաջինը դու պետք ա ուրախ լինես, որ Աշոտը գնում ա, դե ոչ մեկի համար էլ գաղտնիք չի էլի, որ դու առանձնապես չես համակրում Աշոտին։ Ձայնդ կտրի։ Ուղղակի չեմ հասկանում, հիմա ինչ ա եղել, որ սենց ոգևորվել ես, պաշտպանում ես, չես ուզում գնա։ Լսի, կարող ես սուս մնալ, գնա ասում եմ։ Չէ, հաստատ ինչ որ լուրջ պատճառ պետք ա ունենաս դրա համար։ Շողեր, ձայնդ կտրի ու վերացի էստեղից, և քեզ քանի անգամ եմ ասել մի խառնվի իմ գործերի մեջ, գնա։
Շատ ավելի լավ է, որ այդ մուրացկանը մնա ստեղ, քան Աշոտի լակոտը հայտնվի։ Շատ ավելի լավ է, որ Աշոտը մնա ու Արձրոնը մոռանա այդ երեխու մասին։ Այդրան ես հաստատ չեմ դիմանա։ Հասանելի կմնաս ու քաղաքից չբացակայես, ավելի չբարդացնես ամեն ինչ։ Պարզից պարզա դա։ Մի խորհուրդ, որպես մարդ, ոչ թե փաստաբան։ Այն մարդիկ, ում փորձել է կեղծ ոսկի վաճառել, ու այն մարդիկ, ում ուրիշներն են փորձել վաճառել ու ստացվել է, փնտրելու են քեզ։ Այս ընթացքում մի քանի նման դեպք եղել է, ու մարդիկ ուզում են հասկանան, ովքեր են ու իրենց փողերը հետ բերեն։ Այնպես որ գոնե մի քանի օր ուրիշ տեղ կմնաս։ Որի մնաս։ Իրավունք ունես, բայց արի գնանք ստեղից, ուրիշ տեղ կխոսանք։ Հեռու գնամ, ու էլ կյանքում ինձ չես մոտենում, հասկացար։ Ասում, արի գնանք ստեղից, արի գնանք։ Զրը, թող։ Ելք։